malmé. Amen alaba. Bartana luz gusherek chunknek. Hat marutsuna menk ga bahove. Gnats fresa hamalme. Zev champuknera vereva share. Mer khtsiknerum du kangi sarmarve. Yev inch pestana. Zes gatse Gnats fresa hamalme. Dukim tevi Այս տեղաբահովը չկասկածեք, գնացքն է սա համարմեք։ Կարող ես ունպայց անգան։ Ո, մեծ հաջույքով չնայած ես ինքս չեմ խմում։ Իսկ ինձ վիսկի, ծանգարի ես սրուցով։ Եկեք ձեր մեջ գիտակ, մի բաց ես դնեք, Սեղանը կաղցավ ձև ոնց որ այայի։ Կմատուցեմ ես աղցանը իմ նոչ։ Ինձ կներեք, ուր բաչկոնս դնեմ։ Թույլ տվեք ձև զոգնեմ։ Ամեն վարկյան մեր կողքներ ձեր մի մտացեք, դուք կգտնեք մեր գնացքում սեր։ Այս պասարկումը դուք միշտ կհիշեք, գնաց դեսա համար Ձախից ելքերն են մեր, աջից պատուհաններ, ներքև վանիվներ, դուրսը զմեր։ Բայց մենք այստեղ ենք չմտածել, գնացքն է սա համար մեր, գնացքն է սա համար մեր։ Աստղերը հետաքրքրվում են սա ինչ կայրանա։ Նվերավանք։ Լավ։ Հինգ րոպե չէ կանգարը։ Չի հասկացա ինչ նվերավան։ Հայաստանում չկա տես կայրան։ Հաստորեն կա։ Ում էլ հինգ րոպե չէ, առնվազն մեկ ժամ այստեղ եք, անիվը փչացել է։ Ինչ։ Սա հայտարարությունա։ Ես ինչ եմ ասելու աստղերին։ Ես շուշոյին ինչ եմ ասելու։ Հասկանում ես, սա գնացք համար մեկն է։ Այդքան անհանգստանում ես իմ գնացքի համար, 22 համարի կլուճ ճարի։ Ես անծանոթ կայարանում, ես քեզ որտեղ այդ 22 համարի կլուճ ճարեմ։ Անծանոթ, անծանոթ չի, կծանոթանանք։ Դες ինչ աղջիկեր են։ Սա կլուճ ուզեմ գամ։ Եսի, ես գիտեմ քո աղջիկներից կլուճ ուզելը, արի ստեղ մի ոպե։ Էդ ինչ էր ասել նախորդ կայարանով, որ ոչ գյուղի տղեկ են գերեն հետևից, ստեղ արի։ Ստեղ արի։ Բարի ամանորյա երեկո աղջիկներ։ Ինչը սա։ Գյուղից են, դուլ դուլ ես։ Բարև ձեզ, կարող ա ձեր մոտ 22 համարի կլուճ իլա։ Կներեք աղջիկներ, ինչ եք վաճառում։ Կարկանդակ։ Ես ես հետաքրքիր առաջարկում եմ, ես կգնեմ ձեր բոլոր կարկանդակներ, իսկ փոխարեն դուք կգաք գնացք ինձ հետ սրճելու։ Ես թույլ չեմ տա կողնակի մարդիկ մտնեն իմ գնացք։ Ինչ արժի կարկանդակը։ Հատը 1000։ Չհասկացեց, սուշի ա մեջը։ Ի՞նչ է տես թանկ։ Տաքա։ Տաքա։
սպերանը բացել, հեսա որ տվել եմ այսպես Կզանգենք, աղբեր, կզանգենք։ Սիրելիներս, հայտարություն, ունենք փոքր խնդիր կապված գնացքի անիվի հետ, այնպես որ հնարավոր է մեկ ժամ մնանք այս կայարանում։ Լավ, չէ՞ սապեր։ Մեկ ժամ։ Թու, որ անիվնա փչացել, ինչի ա փչացել, կարող ա դուք եք փչացրել, կարող ա մեխան մտել, ինչի շուտ չեք ասում։ Վայ, լրեք, բավական է Արցախ հեղտանես։ Բայց իմանանք։ Այ ընկեր, հիմա մեզ մանրամասն բացատրեք, թե ինչպես կարող է պատահել, որ գնացքի անիվը փչանա։ Ինչպես կարող է պատահել։ Հատկապես որ անիվը։ Եվ ուզում եմ, որ հասկանաք, մենք երկու ժամ հետո եթեր ենք հանրայինում։ Ճիշտ ասում։ Կարող եմ ես մի բան ասեմ։ Մայեստրո, ձեր երութի ժամը կգա, դուք ձեր խոսքը կասեք։ Իսկ հիմա խոսքը տալիս եմ ինձ։ Ինչ ենք անելու։ Դուք մի անհանգստացեք, մեքենավարը զբաղվում է դրանով, ամեն ինչ լավ կլինի։ Կլապանի տակի տուլկին, որ նորմալ յուղեիք, սենց բան չէր լինի։ Ընդ որում մի հարց, կարողա ձեր մեջ մեխանիկ լինի, որ մեր մեքենավարին օգնի էլի։ Դուք տեղի օգ չեք, բա մենք բոլորս էստեղի սկզբանը մեխանիկներ ենք։ Պարզապես գործերի ընթացքը վատ էր, մենք ստիպված երաժիշտներ դարձանք։ Խոսքը տրվում է պարոն Վարդազարյանին։ Համեցեք մայր։ Ժողովուրդ ջան, եկեք այսպես մտածենք, մեկ ժամ, տակ մեկ ժամ։ Աստված տա գնացքը սարքվի, մի ժամից շարժվենք։ Առաջարկում եմ, այդ մի ժամվա ընթացքում դրական լիցքեր հաղորդենք մեկս մյուսին և խոսենք լավ բաների մասին, որպեսզի այս ժամանակը ուրախ անցնի։ Ժողովուրդ ջան, ես վերջերս մի հատ լավ գործ եմ գրել, անունն էլ լավ բան, չնվագենք տրամադրություններս բարձրանա։ Նվագենք, ջարներս ինչ։ Thank you.
այնտեղ քեթդ խսկում ես ու ինձ հայտարարական։ Թե դու ինչ մեխանիկ, կամ քեզ կլուճ որտեղից։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Սուսանա Շահյանյանը չէ։ Քեզ խոսալի։ Հա, մամ ջան։ Քեչես բաղված եմ մի քիչ ցավը տանեմ։ Գնացքնել կաննելա, կարողա նոր տարում ստեղ մնանք։ Տորթ եմ սարքում աստղերի համար, ահա քո ռեցեպտով։ Հա, մամ ջան, ոչ չեմ հիշում։ Պնդուկ, պոպոկ, վանիլին, կոնյակ, դարչին ու զավառնույ։ Բա տեսնում ես, հիշում եմ, քո ասասնել եմ հիշում, կնոջ ձեռքից պետք է միշտ գա։ Դե լավ, մամ ջան, ձեզ ուրախ խոզի տարի։ Այսինքն շան տարի է։ Վա Աղջիկ ջան, բալիկ ջան, նանիկ ջան։ Ասեք, խնդրեմ։ Աղջիկ ջան, այս ձողիկի վրա ինչ-որ անցքեր կան, կարող եք փոխեք։ Այդ իմնա, քոնը չի, այս այա քոնը։
Տղեկ, սովածած, բա մի բան չուտենք։ Գարաչինեց կարաչարկեմ կիտրոնով եւ շվեցարյան սոզով համեմված հորթի բլթակներ, կծմնձուկով բլինչիկներ, բորշ ալագեղարքունիկ, վայոց պղպեղ լցոնած բրնձով եւ խեցգետի թաթիկներով ու նուրբ մսով։ Չէ, չէ, միրապե։ Իսկ տակ թանապուր ունեք։ Թանապուր։ Էսա չին բաներ եք ուզում։ Իսկ լավ երաժշտություն ունեք, օրինակ Beatles։ Ոչ, բայց կարող եմ ժամանակի մեքենա նստել, թռնել ձեր թվերը եւ գտնել։ Չհասկացա։ Ինչ ուզեցինք, ասացի քին է։ Չլի մեզ էլ է քնության տեղ դնում։ Ջիվան, տեսնում ես ինչ էր ախոսում։ Ջիվան։ Ահա դա թողեք էս լեվելը պաշտամ հետո էլի։ Ջիվան, լսեցիր ինչ են ասում, մեզ լերի քնության տեղ են դնում։ Շատ սխալ են անում։ Հա, չասենք։ Բա ո՞նց։ Գնաց։ Գաղտիկ մենք չունենք կարի կնդունել մեծ տարի Բարե բախտաբար յոթանասունը թիվ չի մեզ համար Բարելով երկելով դաշտը կմտնենք դուրս կգանք վարելով հավեսով անկասկած մենք ճանապարհել Մենք ասում ենք անդադար որ չկարգել անհնար մեզ համար Բարելով երկելով դաշտը կմտնենք դուրս կգանք վարելով Հավեսով անկասկած Մենք ճանապարհել ենք տարիները անցած տարիների ջահել ճշմարտ գործի մենք դեռ չենք տեսել մենք ձեզ լուրջ ենք ասում յոթանասունում կյանքը նոր է սկսում մեր բժիշկը մեզ չի խաբում մտնենք դուրս կգանք վարելով հավեսով անկասկած մենք ճանապարհել ենք տարիները անցած տարիները ցավոք բայց չունենք մենք սրտից բողոք մենք տղել ենք ջահելու անհոգ որ դուք սենց դեմք եք։ Բա հին ոչ դերենք է։ Ես iPhone-ը վերցրեք, մի հատ iPad տվեք, աչքերս չի ջոգում, բան չեմ տնում։
Արամե, քնած ես ապեր։ Ալջան, դու ես։ Հասանք Երևան։ Չէ, հա, նվերավանում ենք։ Ինչ նվերա։ Օխ։ Օխ, ասա մի քիչ մեծ սարքել ես խցիկները։ Ոչ չենք հասնում, բահմանորի համերգը։ Գնացքնա փչացել, հլա աստված գիտի երբ տեղ կհասնենք։ Երևի հազիվ մի 4 ժամից հասնենք։ 4 ժամից։ Ես քիշեմ։ Ասես, որ նոր տարվա համար քո մոտ արդեն ամեն ինչ պատրաստ է։ Ձերջի ես տարի հեղափոխություն եմ անում, որոշել եմ ոչինչ չանեմ ու հանգստանալ։ Սա ծեր թե։ Շնորհակալ եմ, շատ ճիշտ որոշում եմ, որտեղ Հայաստանում նոր տարի դիմավորել պետք չի։ Պիտի գնաս Դուբայ, Արաբի տակ, ավազի վրա, կամ օրինակ Մալդիվներ։ Դե ինչ որ բան կցանկանաք։ Ձեր շնորհակալություն։ Դուբայ։ Ուրես դոգանում երկրից ամեն տարի։ Անիմա Animas Ani Dubai nerum duel mi
Որանի, նա պճացոր։ Ես։ Պարզա։ Այս պահեք։ Ես միատ հայացրեք։ Կնայք դուք երբ շուրի չեք։ Ժամանակ է գիտեք։ Հետք է մնա սարկեր են, թե ոչ։ Չի կար շահորնակի։ Ես փորքային նայ։ Ոնց ավ օքե ուզու ջայնացել։ Գնամ եք հանգստացրու։ Կարող ա սովացա։ Բարև ձեզ։ Բարև օրիորդ։ Կներեք, կարող եմ ձեզ օգնել։ Ինչ օգնություն, ինչ բան օրիորդ։ 25 տարի հայրենիքս չեմ տեսել։ Երկու օր է քնածքի մեջ գերտանք ու կան գերտանք ու կան բապություններ գսարկեք կոր։ Ներողություն, իսկ ես ինչով կարող եմ ձեզ օգնել։ Օրիորդ կրնակ օգնեմ դուքից։ Գուզեմ արախ հասնել հայրենիք, գուզեմ հայրենիքիս հողը բացեմ, հայրենիքիս լավաշնուդ։ Տոնիրի հողը բացեմ, լավաշնուդ։ Ծարիշպես հողը բացեմ, լավաշնուդ եմ դիգի։ Ինչ ա ուզում։ Հող ու լավաշ։ Տակացնեմ։ Երջանկության արդյունքները Գուլամ երբ որ հողիս կաննի Ես ծնգաչոք համբուրեցի Բադեր ես զավարտնոցի Երջանկության արդյունքները Օդանավում ճամպրոք կորցրի Հոգուս խորքում շատ ուրախցա Որ բադահեց հողիս վրա Հայրենիքի ճամպան բրնիր Կհավադամ այդ խորագրին Լավ է հաճիս կեզ լսեցի Մերնի մարի դու ծրագրին Ճամպորդ մե ես հանդիվեցի Գիտսա որ հայը ծնձեցա Սրտիս կախնիկը պատմեցի, դուրիստ էլ նա չհասկացա։
երջանկության արդյունքները թափվում են հողիս հարազատ, ուզեմ թռչել ես վեր ու վար, փարվեմ դոշիդ իմ Արարատ, ես հայրու ցավը տանեմ, նրանց մնում եմ կարոցած, միայն նրան կրնամ փրկեմ, ուժեմ իմ սիրտը Հայրենիքի ճամփան բռնիր, դե համադամ այդ խորագրին, լավ է հաճիս քեզ լսեցի, մերի մարի դու ծրագրին, ճամփորդ ես հանդիպեցի, գիտսա որ հայ է ծնծեցա, սրտիս կախնիկը պատմեցի, դուրիս դեր նա չհասկացա Հայրենիքի ճամփան բռնի գհամադամ այդ խորագրի լավ է հաճիս քեզ լսեցի Մերնի մարի դու ծրագրի, լավ է հոգիս քեզ լսեցի, Մերնի մարի դու ծրագրի, երջանկության արդյունք Նվերավան Նազրվան Վարունգի տեսականի լայն տարածված Հայաստանում, բեռնում եմ Չէ, չէ, Սիրի, Նվերավան, ինչ բանկ կա Նվերավանում Արջին բանկ Բա ինչ լավ, արջին բանկի քարտը մոտս է։ Կասկածա մի տեղ փոքրուց եղել, հարցեր եմ բոլոր դին հետաքրքիր տվել, ինչու տարին այս ունի մի օր, ինչու կոչվում է օրն այդ հենց ամանով, Ամեն օրը նոր մի հարց է, ամեն օր մի պատասխան Ինձ համար աշխարը դարձ է, առանց հարց Ոնց եղավ, որ ձմեր պապը, ինձ նվերջի նվիրում Ոնց է ձյունը ձերքերում, ըս միշտ հանվում Ինչու կամուտ սարերն է շարժվում Եթե ուրախս ինչու ես ժպտում Ինչու աստղեր կան այս մութ երկնքում Պատասխանը Չեր են է կյանքում, եթե չկա հարց, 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 հարց Եվ իմ աչը կար, եթե չկա հարց, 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 հարց Ողջ աշխարը մոտ կլինի առանց հարց, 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 հարց Ապի փոխար եմ ձեզ կտամ մի հարց Ինչու այդ ասե Ինչու այդ ասե Ինչու այդ ասե Ինչու են խաշահաշ զմրանդուտում Ինչու է շանը զարմացնում այդ կանկատուն Եվ մեկ են անիմ լվանալիս Ինչու է տարսի պես ուժեղ անձև գալիս Ամեն օրը նոր մի հարց է, ամեն օր մի պատասխան Ինձ համար աշխարը դարձ է, առանց հարց Ոնց եղավ, որ ձմեր պապը, ինձ նվերջի նվիրում Ոնց է ձյունը ձերքերում, ըս միշտ հանվում Ինչու կամուտ սարերն են շարժվում Եթե ուրախս ինչու ես ժպտում Ինչու աստղեր կան այս մութ երկնքում Պատասխանը Չեր են եկյանքում, եթե չկա հարց, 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 հարց Եվ իմ աչը կար, եթե չկա հարց, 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 հարց Ողջ աշխարը մոտ կլինի առանց հարց, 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 հարց Ապի փոխար եմ ձեզ կտամ մի հարց Ինչու այդ ասե Ինչու այդ ասե Այս ամանորի գիշերը պատրաստել եմ իմ հայց
գտնես չկա հարց, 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 հարց Ոգ աշխար եմ մոտ կլինի առաց, հարց, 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 հարց Ոգ է փոխար եմ ձեզ կտամ մի հանց Իչու իչու այնպես է Եկան, եկան, մոխկաց հարցներ, ալ ոնց ես երկում ուղակի գժվելու ես ժողովրդական երկերը, հրաշք ուղակի։ Ասա հեշուր, ալան ժողովրդականի վարպետա։ Հարալո, հարալո։ Ճան։ Միատ երկերի մեր համար, միատ Ամանորյանը վեր արային դու զառային։ Ապեր, ես չեմ հասկանում, ձեզ ինչի աթվում, որ ես մենակ սենց երկեր եմ երկում։ Հոգնել եմ, կաղ ես ուրիշ ոչ եմ սիրում։ Օրինակ։ Օրինակ, օրինակ ասենք դիսկո։ Հա։ Դու լուրջ դիսկո ես սիրում ու ուզում ես այսուհետ դիսկո երգել։ Հա, ինչ կա, որ ես փոքր ժամանակվանից էլ երազել եմ երգել դիսկո։ Բարև ձեզ։ Վայ, դուք Սուսաննա Շահինյանն եք։ Այո, լսում եմ ձեզ։ Ես ձեր երկրպագուն եմ, մանկուց ձեզ նամակներ եմ ուղարկել։ Ինչ հաճելի է, դե որ այդպես է, ես հիմա ձեզ համար մի հետաքրքիր նամակ կկարճեմ։ Հետաքրքիր։
Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սիրելի Սուսաննա, ողջունում ենք ձեզ հեռավոր Բելգիայից։ Մաղթում ենք ձեզ առողջություն, խնդրում ենք հնչեցնել Snoop Dogg-ի For All My Bitches ստեղծագործությունը։ Հե, Անահիտ ջան։ Ձեզ հեշտ է։ Դուք ձեր ընտրությունը արդեն կատարել եք։ Այս ես չեմ կարողանում։ Ես վերցրեք 14 համարը տվեք։ Հետաքրքիր բան է կյանքը։ Երեք աղջիկ կա։ Չգիտեմ որին ընտրեմ, երեքն էլ շատ լավն են։ Ես 14-ը չի, 16-ն է, 14-ը տվեք։ Չեմ կողնորոշում, չգիտեմ ում ընտրեմ, բայց երեքն էլ հրաշք են, մեկը մեկից լավը։ Վերջ սարքեց։ Հլը տեսնեմ։ Դե ով ձեր դուրը գալիս է, նրան էլ ընտրեք, էլի։ Ախրի երեքն են դուրս գալիս։ Սերը շոտ մի վարդ է, իմը ընտրությունը բարդ է, երեքիդ է սիրում եմ, ասոս, լուսոս, քիսոս, բոլորիդ մայրիկները կարգին կրթված կանայք են, բոլոր տելին կյանքն եք, ասոս, լուսոս, քիսոս, բոլորին պրոբլեմները միշտ եռապատկված է, ոնց կիսեմ իմ սերը, ախ ես մոլորված եմ։ Ձեռքիս երեք ծաղիկ է, երեք օծանելիք է, երեք տարբեր գաղտնիք է, լուսոս, հասոս, քիսոս։ Հանգչում է բայց իմ սերը, իմ սիրտը միշտ կանչում է, հասոս, լուսոս, քիսոս, լուսոս շատ գեղեցիկ է, և շատ բացարիկ է, հասոս շատ խելացի է, քիսով Ղարաբաղցի է, բայց քիսոյիս մարմինը մի մարմար է կամար է, ունի չորորդ համարը, քիսոս, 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 լուսոս, հասոս, Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներեցեք, այս գնացքն է Երևանը։ Այո, Երևան է գնա։ Բայց թե երբ կշարժվենք, չեմ կարող ասել։ Համեցեք։ Շնորհակալ եմ գեղեցկուհի։ Հաճախորդը կանխիկ չունի քարտով ուզում վճարի։ Հարց չկա, արջին բանկի քարտ չի։ Միաթ հպումով թող վճարի։ Ամբողջ կյանքս երազել եմ հայ զինվորի հետ սեղան նստել։ Մանուել Քատրչյան, Արսեն։ Արսեն, գոչումդ ի՞նչ է, Արսեն։ Գոչումս կապիտան։ Կապիտան, կապտեն, ուր գերտաս։ Երևան։ 10-րով արձակով։ 10-րով, 10-րը քիչ չէ։ Չէ, բավարարի եղբայր։ Իսկ ինչպես են մեր զինվորները։ Մեր զինվորները ուժեղ, ամեն ինչ կարգին է։ Շատ լավ է, խմենք միասին։ Չէ, չէ, ես չեմ խմում, ես չեմ խմում։ Գիտես, եղբայր, ես 25 տարի հայրենիքում չեմ եղել։ Ես էլ, իր
երկար ժամանակ որդուս չեմ տեսել։ Գիտես, եկ մենք վերադարձի գնացը, հայրենիքի գնացը։ Դրա համար չեմ կարող չխմել։ Գնացքը ինձ շատ հարազատ միան գյուն Այսօր ականջիս հայրենիքը ասել է Գնում ես դու տասորով տուն Ամեն ինչ տեղում է, ամեն ինչ կարքին է Գնում եմ միայն տասորով Եղբայր զինվորներ սա եվ ձեր նոր տարին է Կգամ հետ ես նվերներով Եղբայր զինվորներ սա եվ ձեր նոր տարին է Կգամ հետ ես նվերներով Եվ ես եմ եվ ինքը մեր ողջ հայրենիքը Դաշտեր եվ սարեր ենք սիրուն Եվ նա է եվ դու ես թե կուս եվ հեռու ես Նրան անվանում ես դուտուն Նա միշտ մեզ սպասում է և միշտ ընդունում է Ունի մեր սիրո նակարիք Մեր սիրտը այստեղ միշտ ապրում ու մնում է Ուրախ ամանով հայրենիք Հայրենիք Ինչքան գեղեցիկ կալարվեց ճանապարհը Քամին հավաքում է ընթացք Աղտար դեպի այն հարազատ իմ անկյունը Ուր ինձ շատ սպասում են գնացք Կարոտը առնեմ, բարձրացնեմ դեպի վերքես Որդիս կկանչես դու հայրիկ Եվ քո մանկական աչքերում Կտեսնեմ ես մի մեծ հարազատ հայրենիք Եվ քո մանկական աչքերում Կտեսնեմ ես մի մեծ հարազատ հայրենիք Եվ ես եմ, եվ ինքը, մեր ողջ հայրենիքը, դաշտեր եվ սարեր ենք սիրում։ Եվ նա է, եվ դու ես, թե կուզ եվ հեռու ես, նրան անվանում ես դուտուն։ Նա միշտ մեզ սպասում է, եվ միշտ ընդունում է, ունի մեր սիրո նակարիք։ Մեր սիրտը այստեղ միշտ ապրում ու մտնում է, ուրախ ամանով հայրենիք Դու չես կարող պատկերացնել իմ աչքերը, երբ ես առաջին անգամ Ձմեր պապիկից ստացա նվեր Գիտես երջանկություն ուսեմ ծրուսը Սարջան, Ձմեր պապ չկա Ինչ ես խոսում, Էրիկ, Ձմեր պապ կա Չկա Էրիկ Ես քեզ հաստատ եմ ասում, Ձմեր պապ կա։ Ես էլ քեզ հաստատ ասում եմ, Ձմեր պապ չկա։ Էրիկ, ես ասում եմ, կա Ձմեր պապ։ Ես ասում եմ, չկա Ձմեր պապ։ Ձմեր պապ կա։ Չկա, չկա, չկա Ձմեր պապ, չկա, Ձմեր պապ չկա, չկա։ Կներեք, մեկ հարց կարելի է։ Այո։ Ձմեր պապ կա։ Հենց հիմա խոհարարից չեմ ասեմ։ Սարջան, Ձմեր պապը եթե կա։ Այդ ոնց է, որ մինչև 14 տարեկան ես նվերները ստանում էի, դրանից հետո ոչ։ Գիտես ինչի, որովհետև դու 14 տարեկանից հետո քեզ շատ վատ ես պահել, Էրիկ, այդ դրա համար նվեր չես ստացել, իսկ Ձմեր պապ կա։ Չկա։ Գիտեմ շատ հեռու մի տեղ, ուր Ձմերը անդադար է, ապրում է մի պապի Վահուց այնտեղ նրան տեսնելը անհնար է Նա հայտնվում է նոր տարում, երբ մանուկները պին քնած է Նվերը բացի տակ անձան դնում, աչքերդ բաց եվ նա կորած է Նա հայտնվում է նոր տարում, եթե իհարկե դու սպասում ես Եթե մաքուր է սիրտը եվ հոգի, եթե հրաշքին հավատում ես Ահա մեծացել ես դու, եվ մոռացել ես քո Նվերել բարձի տակ ծավով չկա, Եվ հավատալը արդեն բարձ է, դու մորացել
գիշել է անհնար է, դու մոռացել ես որ երեք, գրում իր պապիկին նամակը, և երազում անուշ տեսնում էր դու նրա կախարդական տնակ. Պապիկին նամակը, և երազում անուշ տեսնում էր դու նրա կախարդական տնակը. Եթե ուզում ես ետ բերել քո մանկության մաքուր հուշերը, եթե ուզում ես դու մի օր գտնել վախուց անսպասելի նվերը, հագիր աչքերդ և բացիր քո անհանգիստ սրտի դռները, և թող որ քո հոգում նորից հնչե քո մանկական կորած երգերը. Նվիրել մարդկանց քոսերը, կսովորես դու ոչ միայն վերցնել, այլ նվիրել մարդկանց քոսերը. Բարև ձեզ. Բարև ձեզ. Սա համար մեկն է։ Այո։ Սուսաննա Շահինյան այստեղ է։ Այո, կներեք, իսկ դու ով եք։ Ես փոստատարը, նամակներ եմ բերել։ Գողացեք ինձ դրա մոտ։ Եվ մեր հաջորդ նամակը, բարև ձեզ։ Ողջունում ենք ձեզ հեռավոր Շանհայից, մաղթում առողջություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, նամակներ եմ բերել։ Եթե փոխվել է ողջ աշխարը, նամակներ էլ չեմ գրում, ում է պետք էլ փոստատարը, մատչերի սոտ ցանցերում, վաղուց իմ գործը կփակվել, եթե այդ կինը չլիներ։ Բարև ձեզ։ Սուսաննա, Սուսաննա։ Բարև ձեզ։ Սուսաննա, Սուսաննա Շահինյան։ Կան մարդիկ, որ պատվիրում են նոր երգեր ողջ աշխարից, պատվիրում են ու սպասում են, որ հնչի այն եթերից, նրա շնորհիվ ես գործ ունեմ, քո ցավը տանեմ, թող նամակները չվերջանան, Սուսաննա ջան, ապրիլ երկար, Սուսաննա ջան։ Բարև ձեզ։ Սուսաննա, Սուսաննա։ Բարև։ Սուսաննա, Սուսաննա Շահինյան։ Բարև ձեզ։ Սուսաննա։ Բարև ձեզ։ Սուսաննա։ Բարև ձեզ։ Սուսաննա, Սուսաննա Շահինյան։ Եթե հանենք մենք նամակները, որ Սուսաննան է ստացել, կարելի է ողջ աշխարը սիրուն փաթեթավորել, և չեն ստանում նամակ այդքան, քաղաքապետն ու նախագահ։ Բարև ձեզ։ Սուսաննա, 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 Սուսաննա Շահինյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սուսաննա, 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 Սուսաննա Շահինյան։ Սուսաննա, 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 Սուսաննա Շահինյան։ Ես ածուխի ֆրեշ էիր պատրաստում։ Ուր է իր այ մասկոյ կոծիկ։ Էլ ավելի, Հայկո, էլ մի սկսի գնացքն է սարքում։ Էլ ավելի, ուստա, գլուխս տանում ես, ինչ գնացք, դենց ստերից գիտես զզվում եմ։
Սիրելի Անահիտ, գնացքի ողջ անձնակազմի կողմից ցույց տվեք շնորհակալություն, այդտեղ գնացքի անիվը վերանորոգելու համար։ Սա կոմպլիմենտ անձնակազմի կողմից։ Շնորհակալություն։ Անա, այլի բան կա, որ ես չգիտեմ։ Եթե կազմում ես ընտանիք, կես կպատմեմ փոքրիկ աղտնիք, ամբողջովին քո կյանքը փոխվելու է, իսկ ինը մի խնդիր է մեծ, եթե մտքին մի բան դրեց, դու իմացիր հաստատ, որ անելու է. Alleluia, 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 Alleluia. Dum dum ha, dum dum ha, dum dum ha. Horsir nerando haskana. Մեկ մեկ զիջել չէ բարկանար, և նա իր սերը քեզ նվիրելույա, նրա ուզածը կատարի, մեջքին կանգնիչ նմասարի, թե չէ մի օր գլուխած ուտելույա, ուտելույա, Utelluia, Utelluia, Utelluia. Dum dum ha, dum dum ha, dum dum ha. Gites unes motik mi vart, na kez na man pushok mi vart. Աշխարում պատճար չկա մի ուժ, որ ձեզ բաժանելույա, եթե մի բան սխալ անեմ, նրան շապին ես կգրգեմ, գիտեմ, որ նա հաստատ ինձ մերելույա, մերելույա, մերելույա. Սիրելի Սուսաննա, գրում եմ ձեզ նվերավանից։
Ձեր գնացքի կանգ առնելը պատահական չէր, ես դա հատուկ արեցի, որպեսզի դուք բոլորդ հավատաք ամանորյա հրաշքներին, եւ ահա այդպես ուրախ եւ ինչ էլ որ պատահի միմյանց նկատմամբ սիրով ու հարգանքով ապրեք ողջ տարին։ Շնորհավորում եմ ձեր ամանորը եւ մաղթում եմ ձեզ բարի ճանապարհ։ Միշտ ձեզ սիրող Ձմեռ պապ։ Նվերները երկրորդ պարկի մեջ են։ Բարև ձեզ։ Մեր գնացքը կարող է շատ։ Ասենք շնորհակալություն անենք։ Էս էլ տորթը։ Սա ի՞նչ։ Քաղցր իրականություն։ Ոնց որ խոզը շուն կերած լինի։ Ժողովուր ջան, ի՞նչ կարևոր է շունախոզը։ Եկեք ուտենք։ Կտրեմ։ Ջաններս ի՞նչ կդրի։
Ուշադրություն մեր գնացքը շարժվում է, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին համբերության, օգնելու եւ բարձր դրամատություն փոխանցել համար, շնորհակալություն։ Եվ մի մոռացեք, որ գնացք համար մեկը ձեր տունն է։ Շնորհավոր Ամանոր, գնում ենք Երևան։ Մենք միշտ սպասում ենք ձեզ այստեղ եւ միայն ուրախ կլինենք միասին ճանապարհ ընկնել։ Ալո։ Այո։ Երազանք ունեմ։ Ասեմ։ Կարող եմ ես էլ մի երգ երգել։ Ինչ։ Չենք մոռանա